Միանում ենք, ողջույն, բարի երեկո, բոլորին, միացեք, իմ սիրելիներ, իմ լավ թիմ, բարի երեկո, միանում ենք, այսօր մենք ծանոթանալու ենք մեր նորեկների հետ, մեր նոր ստատուսների հետ, ունենք հրաշալի առիթ հանդիպելու, նոր հաջողակ կանանց ճանաչելու, մինչ դա իհարկե կծանոթանանք, մի փոքր կխոսենք ինչի մասին ենք, ինչով ենք զբաղվում, հա, ինչի մասին է խոսքը։ Բարևներ բոլորին։ Երևի սկսենք, ովքեր ընթացքում կմիանան արդեն շատ ավելի լավ, ինձ հետաքրքիր է մենք ունենք նորեկներ, ովքեր առաջին անգամ են մեզ միանում։ Շնորհակալ եմ շատ Գայ ջան բոլորից հետ։ Եթե մենք ունենք նորեկներ, կարող եք գրել պլյուսիկներ դրեք կամ գրեք ես։ Շատ շնորհակալ եմ։ Ահա, նորեկները եկան, շատ լավ, ողջույն, ձեզ մեր նախագծում մեծ հաջողություններ եմ մաղթում, դուք շատ ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում եք հայտնվել և հիմա շատ լավ առիթ է, որպեսզի օգտագործեք այս հնարավորությունը և մեծ նպատակներ իրականացնեք, մենք հիմա կխոսենք այդ մասին, թե ինչ տեսակ նպատակներ կարող ենք իրականացնել, ովքեր մեզ չեն ճանաչում, նախագիծը չեն ճանաչում, ասեմ, որ մենք զբաղվում ենք ցանցային բիզնեսով, զարգացնում ենք ինտերնետ խանութ, սա աշխատանք է կանանց, աղջիկների, մայրիկների համար, ովքեր նպատակներ ունեն, ովքեր ցանկանում են առաջ գնալ, ես ինքը սովորական մայրիկ եմ, տնային տնտեսուհի, ով նաև ունի սեփական աշխատանք, սեփական բիզնես, զարգացնում եմ տանից ինտերնետ խանութ տարբեր երկրներում, միջազգային մակարդակով 40 և ավել երկրներում մենք միասին թիմով գործ ենք զարգացնում, սեփական բիզնես ենք զարգացնում և սովորեցնում ենք նաև ուրիշներին, ես սիրով ու մեծ հաճույքով ինֆորմացիան իմ իմացած տալիս եմ բոլորին, անկախ նրանից մարդիկ ինչպիսի կարծիք ունեն, ինչ են մտածում, ես բոլորին տալիս եմ այդ ինֆորմացիան, որովհետև իրականում սա շատ կանանց ճակատագրեր է փոխել, կյանքեր է փոխել և ես գիտեմ, որ դեռ շատերին է փոխելու, շատերի կյանքն է դարձնելու էլ ավելի գեղեցիկ, էլ ավելի լուսավոր, նպատակներով լցված, կյանքով լցված և այդ մասին լռել, դա հանցագործություն է։ Ուրախ եմ շատ նորեկներ ջան, իմ անունը Մարիամ է, արդեն գիտեք, 3 տարի ես այս նախագծում եմ և առաջին իսկ օրվանից սիրով աշխատել եմ, մինչև այս պահը հիմա էլ ավելի սիրով եմ աշխատում, որովհետև և արդյունք ունեմ, և իմ թիմում շատ կանայք ունեն արդյունք, և մենք իսկապես ցույց տալու բան ունենք, այսպես ասած, իսկապես ասելիք կա, և իսկապես սովորացնելու բան կա։ Ուրախ եմ, որ միացել եք։ Ես այսօր ուզում եմ խոսել 3 բանի մասին։ Առաջինը ուզում եմ խոսենք ընդհանրապես գումար աշխատելու մասին, ինչ տարբերակներ կան և ինչպես կարող ենք գումար աշխատել։ Երկրորդը ուզում եմ խոսել ինչու հենց ցանցային բիզնես և երրորդը ուզում եմ շնորհավորել այն կանանց, այն աղջիկներին, ովքեր որոշում կայացրեցին, ովքեր այսօր նախագծում են և այսօր ունեն արդեն հաջողություններ, որոշ մարդիկ նոր առաջին քայլ, որոշ մարդիկ արդեն հաջորդական իրենց քայլերն են կատարել և իրենց կծանոթանանք իրենց հետ, կշնորհավորենք իրենց, ահա այս 3 կետերի մասին այսօր կխոսենք։ Դե ինչ աղջիկներ, եկեք հասկանանք ընդհանրապես ինչ տարբերակներով մենք կարող ենք գումար աշխատել։ Այ օրինակ ձեզանից շատեր ունեն աշխատանք կամ մասնագիտություն, հա, կգրեք դուք որ տարբերակն եք նախընտրում կամ ինչ տարբերակով եք դուք գումար աշխատում, ձեր կամ մասնագիտությունը կամ զբաղվածությունը, հա, ովքեր որ ունեն կամ եթե չեք աշխատում, ապա ինչ աշխատանքով կցանկանայիք զբաղվել,
Չաթում կգրեք ձեր մասնագիտության կամ աշխատանքի մասին։ Մենք հետո կտեսնենք, թե դուք որ կետի մեջ եք գտնվում, որովհետև այսօր խոսելու եմ իմ շատ սիրելի հեղինակ, բիզնեսմեն Ռոբերտ Կիոսակիի շատ հետաքրքիր գրքի մասին, թե ինչպիսի 4 տարբերակներ կան գումար աշխատելու, եւ եկեք տեսնենք դուք գրեք ձեր աշխատանքի մասին, դեղագետ եմ, աշխատել եմ դեղատանը, ահա, հիմա մենք կուսումնասիրենք այդ տարբերակները եւ դուք ձեզ կգտնեք այդտեղ եւ հետո կմտածեք մնալ այդ կետում, թե գտնել մեկ այլ տարբերակ եւս։ Պարուս մանկավարժ, ահա, շատ լավ։ Իդեպ ասեմ, ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ, ահա, վարսավիր, տարբեր ոլորտներում ունեմ աշխատանքային որոշակի փորձ եւ փոքրիկ բիզնեսում եւ սեփական աշխատանքում եւ վարձու աշխատանքում նպատակս էր բանկում աշխատող լինել ժամանակին։ Վարսահարդար, բժշկուհի եմ, շատ լավ, հաշվապահ, մանկավարժ, վարսավիր, լաբորատորիայում ենք աշխատել մեր Ժաննան, դիզայներ ունենք, դեղագործ ունենք, ահա եւս դեղագործ, մանկավարժ, շատ լավ է, բավականին մեծ չափը աղջիկների ունեն, ահա, տնտեսագետ, երգի դասատու, քույր, Ֆաբերլիկի ավագ խորհրդատու, ինչպիսի բազմաժանր աշխատանքներ, մատնահարդար, մանկաբարձ, շատ լավ է, ահա։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ տեսակներ կան, ահա դուք թվարկեցիք աշխատանքի տեսակներ, որոնք ինչ են իրենցից ներկայացնում, որոշ մարդիկ վարձու աշխատողներ են, չէ՞։ Որոշ մարդիկ իրենց համար են աշխատում, ունեն իրենց սեփական փոքրիկ գործը, մեծ բիզնես ունեցողներ ոնց որ թե չունենք, մյուս տարբերակը, տեսեք, 4 տարբերակ կա գումար աշխատելու։ Առաջինը դա վարձու աշխատանքն է, երկրորդը դա փոքր բիզնեսն է, երբ մենք մեզ համար ենք աշխատում, օրինակ վարսավիր, մատնահարդար, հա ինչպես նշեցիք, դիզայներ, եւ դուք ձեզ համար եք աշխատում, եւ օրինակ եթե դուք ատամնաբուժ եք, ունեք ատամնաբուժարան, եւ այսպես, հա, ձեր վարսավիրանոցը, երրորդ տարբերակը դա մեծ բիզնեսն է, եւ դուք ունեք արդեն աշխատող բիզնես, ունեք գործող աշխատողներ եւ ուրիշներն են ձեզ համար աշխատում, դա երրորդ տարբերակն է, եւ չորրորդ տարբերակը դա ներդրումներն են, երբ դուք ունեք գումար եւ այդ գումարը ներդրել եք որևիցե մի գործի մեջ եւ ձեզ գումար է բերում, հա, այսինքն գումարն է ձեզ համար աշխատում։ Աշխարհում այս 4 տարբերակներից բացի ուրիշ տարբերակներ կան գումար աշխատելու։ Դուք գիտեք ուրիշ տարբերակներ։ Այո, աղունը շուտով տնօրեն կլինի։ Բացի այս 4 տարբերակները, այլ տարբերակներ չկան։ Երևի մյուսը տնային տնտեսուհու աշխատանքն է, որը բոլորը իր մեջ ներառում է, չէ՞։ Ուրեմն տեսեք, մենք ունենք ընտրության հնարավորություն լինել վարձու աշխատող։ Սա մեծամասնության մոտ է այս տարբերակը, սա կարող եմ ասել հեշտ տարբերակն է ինչ իմաստով, որ այստեղ չկա մեծ պատասխանատվություն, այստեղ ուրիշներն արդեն ունեն միտք եւ մենք աշխատում ենք ուրիշների համար, երբ մենք վարձու աշխատող ենք, մենք իրականացնում ենք ուրիշների նպատակներ եւ ինչ ենք անում, մեր ժամանակը փոխարինում ենք փողով, չէ՞։ Օրինակ առավոտվա այսին ժամից այսին ժամը մենք պետք է աշխատենք եւ ստանանք որոշակի չափի ստաբիլ եկամուտ, որը բնականաբար չի աճելու եւ այստեղ եկամուտների աճ բացառվում է, այստեղ չի աճելու մեր եկամուտները, մենք միշտ նույն մակարդակի վրա ենք մնալու։
Երկրորդը դա ավելի լավ տարբերակ է, ինչու, որովհետև մենք աշխատում ենք մեզ համար, այստեղ մենք չենք ունենում ղեկավար եւ կարելի է այստեղ ավելի շատ վաստակել, բայց այստեղ եւս մի խնդիր կա, այստեղ նույնպես մենք ունենք սահմանափակ ռեսուրս, ժամանակը եւ մենք չենք կարող ինչ-որ պատալոգ կա, հա, եկամուտի, որ դրանից ավել չենք կարող աշխատել։ Չնայած այն, որ առաջի տարբերակից շատ ավելի լավ է, բայց ամեն դեպքում այստեղ նույնպես կա սահման, այդպես չէ, այ օրինակ մենք ունենք այստեղ մատնահարդարներ, վարսավիրներ, այդ դուք ավելի լավ կպատկերացնեք դա, չէ, որ դուք մի օրվա ընթացքում, եթե դուք աշխատում եք ձեզ համար, չունեք ղեկավար, այնուամենայնիվ կա մի հատ չափ, որ դրանից ավել չեք կարող, կոսմետոլոգ եք, դիմահարդար եք, դեռ ցակ եք, հա, ինչ-որ չափ կա, որ դրանից ավել դուք ի վիճակի չեք լինի պարզապես սպասարկելու եւ որ օրը որ դուք չաշխատեցիք, այդ օրը եկամուտ չեք ունենալու։ Սա երկրորդ տարբերակն է։ Այս առաջի երկու տարբերակները ամենատարածված տարբերակներն են, բայց այստեղ եկամուտների փոքր մասն է գտնվում, այսինքն ամբողջ աշխարհի եկամուտների 20%-ն է այստեղ պտտվում այս երկու բաժնում։ Երրորդը դա մեծ բիզնեսն է, այսինքն մեծ բիզնեսի ժամանակ ինչա ստացվում, արդեն կա միտք, չէ, մարդիկ ստեղծել են որևիցե մի կլինի ծառայություններ մատուցող կազմակերպություններ, կլինեն արտադրություն ներկայացնող կազմակերպություններ, որտեղ ունեն շատ աշխատողներ եւ սիստեման աշխատում է իրենց համար, վարձել են շատ աշխատողներ եւ իրենք աշխատացնում են, այսինքն ուրիշ մարդիկ իրականացնում են բիզնես ունեցողի նպատակները։ Ստացվում է այստեղ ժամանակի սահմանափակում չկա, այսինքն այստեղ եկամուտները անընդհատ կարող են աճել, որովհետև ծավալները անընդհատ կարելի է մեծացնել, լիքը մարդկանց միշտ կարելի է վարձել, եւ այս դեպքում սահման չկա, այսինքն այստեղ ժամանակը արդեն խնդիր չէ, այստեղ գումարը բերում են այլ մարդիկ եւ միտքը ամենակարևորը։ Հետևաբար, այս մեթոդը նույնպես շատ շահավետ է, ինչպես նաև ներդրումային տարբերակն է շատ շահավետ, որովհետև այս դեպքում արդեն գումարն է բերում գումար։ Փոքրիկ գումարը կարելի է վերածել, ավելի ճիշտ փոքրիկ չէ, որոշակի չափով ներդրած գումարը կարող է եկամուտ բերել, գումար բերել։ Այ օրինակ, եթե ամենապարզ հասարակ օրինակը ձեզ բերեմ, օրինակ վարձով տարածքները, հա, ունենալ տարածքներ եւ դա վարձով տալ եւ այն բերում է անընդհատ եկամուտ, դուք չեք աշխատում։ Եվ այս դեպքում ինչքան շատ ներդրումներ ունենաք, այնքան շատ եկամուտ կունենաք։ Հիմա մենք հասարակ մարդիկս որ տարբերակը պետք է ընտրենք կամ որը կարող ենք ընտրել, բնականաբար օրինակ հիմա դուք որը կցանկանայիք ընտրել։ Եթե ձեզ ընտրության հնարավորություն լինել այս 4-ից, որը կընտրեիք աղջիկներ։ Ասեմ, որ արդեն նշեցի, մեկ անգամ էլ նշեմ, որ աշխարհի ընդհանրապես գումարների, փողերի, եկամուտների 80%-ը երրորդ եւ չորրորդ կատեգորիաներում են, իսկ 20%-ը առաջին եւ երկրորդ կատեգորիաներում։ Օրինակ դուք որ կատեգորիայում կցանկանայիք լինել։ Կուզեի տեսնել ձեր պատասխանները։ Չկան պատասխաններ, թե ինձ մոտ ուշ է հասնում։ Ձեր գրածները չեմ տեսնում։ Տեսեք, քանի որ չեմ տեսնում, դուք ինձ նորմալ լսում եք։ Նոր մի գրած տեսա, երրորդ եւ չորրորդ, շատ լավ։ Հիմա մենք կհասկանանք, թե ֆաբերլիկը որի մեջ է եւ տեսեք աղջիկներ ջան, սա ընդհանրապես տեսակներն են, բիզնես ունենալը իսկապես լավ բան է, բայց հիմա շատերը կասեն հազիվ մենք կարողանանք առաջին կամ լավագույն դեպքում երկրորդը ընտրել, որովհետև երկրորդն էլ հա այդքան էլ հեշտ չի, որովհետև երկրորդի համար պետք է մասնագիտություն ստանալ, ամենահարմարը առաջինն է, որ կարելի է դպրոցն ավարտել ու ինչ-որ միտեղ լինել վարձու աշխատող, օրինակ եմ ասում, երկրորդ տարբերակը իհարկե այստեղ կրթությունը պետք ստանալ համապատասխան չէ, ծախսեր կատարել, ինչու՞ չէ նաև փոքրիկ ներդրումներ կատարել, օրինակ նույն մատնահարդարը պարզապես առանց ներդրում անելու չի կարող սկսել իր մատնահարդարությունը, որտեղ նրան նյութեր են պետք, սարքավորումներ, սովորել եւ այլն, չէ։ Իհարկե մասնագիտություններ պետք է նաև վարձու աշխատող լինելու համար ստանալ, օրինակ հաշվապահ, ուսուցչուհի,
բժշկուհի եւ այլն։ Հիմա բիզնեսի մասով մենք դժվարանալու ենք մտածել, եթե մենք չունենք ժառանգություն, չէ, եթե մենք չունենք հարուստ ընտանիքի անդամներ, ովքեր մեզ կարող են օգնել, եթե մենք չունենք հատուկ տաղանդ, այս դեպքում պետք է մենք մոռանանք հաջորդ երկու տարբերակների մասին, ճիշտ է։ Բայց այն մարդիկ, ովքեր ունեն ցանկություն առաջ շարժվելու, շատ վաստակելու եւ սեփական բիզնես ունենալու եւ մեծ բիզնես ունենալու ինչպես ասեցի, հա, երբ մարդիկ կամ փողերը ձեզ համար կաշխատեն, այսպիսի հնարավորություն են ուզում, ապա նրանց համար գոյություն ունի մի շատ հետաքրքիր բիզնեսի տարբերակ, որը կոչվում է ցանցային բիզնես, ցանցային մարքեթինգ, MLM բիզնես, ինչպես ուզում եք անվանեք։ Այս բոլորը նույն սկզբունքով նույն բանն է նշանակում։ Հիմա տեսեք, եկեք հասկանանք, ինչ է իրանից ներկայացնում ցանցային բիզնեսը, հա։ Բնականաբար ցանցային բիզնեսի մասին բոլորս էլ գիտենք, որ կարծիքները հիմնականում ոչ դրական են, բացասական են, դրանց պատճառները շատ եմ քննարկել, հիմա դա չեմ ուզում քննարկել։ Հիմա ես ուզում եմ խոսել այս բիզնեսի առավելությունների եւ հնարավորությունների մասին, որոնք լրիվ հակադարձում են այն կարծիքները, որոնք գոյություն ունեն, որտեղ մարդիկ առանց ինֆորմացիա ունենալու են կազմել այդպիսի կարծիքներ։ Դուք նույնպես չէ, լսում եք շատ կարծիքներ բիզնեսի անհնար լինելու մասին, այսպես ասած, չստացվելու, այ օրինակ դուք լսում եք այդպիսի կարծիքներ։ Կամ միգուցե դուք ինքներդ ունեք այդպիսի կարծիքներ, եկեք հասկանանք ինչ է իրենից ներկայացնում ցանցային բիզնեսը, հա։ Տեսեք, սա բիզնեսի ժամանակակից եւ մի այնպիսի հրաշալի մոդել է, որտեղ մեզ պետք չեն ոչ հարուստ ծնողներ, ոչ հարուստ ժառանգություն, ոչ ծանոթներ, ոչ հատուկ կրթություն, ոչ հատուկ բնակավայր, հա մեզ հատուկ ոչ մի պայման պետք չէ, բացի մի պայմանից ունենալ ցանկություն, լավ վաստակելու, առաջ շարժվելու, զարգանալու եւ դառնալու հարուստ կայացած անհատներ։ Ահա սա է միակ պայմանը այս բիզնեսում հաջողելու համար, երբ կա ցանկություն առաջ շարժվելու։ Եթե ձեզ մոտ կա ցանկություն առաջ շարժվելու եւ դուք չունեք հնարավորություններ կամ մտածում եք, որ չկա հնարավորություն, ապա այս նախագիծը հենց ձեզ համար է եւ մի կողմ պետք է դնել բոլոր տեսակի կասկածները, մտքերը, չտառը հայ բոլոր տեսակներով, չեմ կարող, չի ստացվի, հնարավոր չի եւ այլն, այս ամեն ինչը դնում ենք մի կողմ եւ փորձում ենք հասկանալ, ինչ է իրենից ներկայացնում ցանցային բիզնեսը եւ ինչու են մարդիկ ասում, որ այստեղ կարելի է լավ վաստակել։ Հիմա տեսեք, ուրեմն սիրելի ընկերներ, ես ուզում եմ ձեզ ներկայացնել այն պրեզենտացիան, որը մեզ պետք է լավ իմանալ, ճիշտ իմանալ, որպեսզի կարողանանք այլ մարդկանց նույնպես ինֆորմացիա տալ։ Տեսեք, ընկերություններ շատ կան, չէ, աշխարհում, եւ այդ ընկերությունների մի մասը իր ապրանքը տալիս է խանութներում, եւ մենք գնում ենք խանութներից, ճիշտ է, այսինքն արտադրում է ապրանք եւ իրենից արդեն մեկ այլ բիզնեսմեններ գնում են ձեռք են բերում այդ ապրանքը եւ վերավաճառելով հերթով հասցնում են մեզ սպառողներիս։ Բնականաբար մենք արդեն այդ ապրանքը գնում ենք մի քանի անգամ թանկացած, հնարավոր է նաեւ կեղծված, դա նորություն չի ոչ մեկիս համար։ Եվ կան այլ ընկերություններ, որոնք իրենք ապրանքը արտադրում են, բայց չեն ցանկանում, որպեսզի իրենց ապրանքը ուրիշների միջոցով հասնեն սպառողին, ուզում են անմիջապես իրենք հասցնեն սպառողին եւ վերահսկեն գինը եւ որակը, որովհետեւ եթե ապրանքը արտադրվեց, արտադրողի մոտից դուրս եկավ ուրիշի միջոցով, այլևս ինքը տեր չի այդ ապրանքի, չի կարող վերահսկել որակին։ Ինքը կտանեն ինչ որ միտեղ կկեղծեն այդ ապրանքը, չէ՞։ Ինչ որ այլ նյութեր կավելացնեն, որակը կգցեն եւ այլևս ֆիրմայի տերը չի կարող վերահսկել։ Նույն հաջողությամբ մի քանի անգամ կթանկանա, այսինքն մի բան առնում են 1000 դրամով, մինչև հասցնում են խանութ, դա դառնում է 3, 4, 5000 դրամ, մինչև եւ այլն։ Սա օրինակի համար եմ բերում, հա։ Հիմա տեսեք, ուրեմն ընկերությունները, այսպիսի ընկերությունները, որոնք ուզում են իրենց ապրանքը հասցնեն սպառողին, ունեն հետաքրքիր առաջարկ հենց սպառողների համար։
Այդպես ընկերություններից մեկն էլ Faberlic ընկերությունն է, որի հետ ես եմ համագործակցում եւ իմ թիմն է համագործակցում։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Ուրեմն ընկերությունը արտադրում է 8000-ից ավել տեսակ ապրանք եւ մեզ համար ունի 3 տեսակ առաջարկ։ Առաջինը դա օգտվող, երկրորդը դա վաճառքարող եւ երրորդը դա բիզնես։ Եկեք հասկանանք ինչ է սա իրենից ներկայացնում։ Առաջին տարբերակ օգտվող, այսինքն ընկերությունը մեզ առաջարկում է լինել իր հաճախորդը եւ մեր գնումները կատարել անմիջապես իրենից։ Ձեռք բերել ապրանքները զեղչով, մասնակցել խաղարկությունների, մասնակցել սպառավաճառքների, նվերներ ստանալ գնումների դիմաց։ Մենք մշտական զեղչային հաճախորդ ենք դառնում։ Այսինքն տեսեք, ճիշտ է, զեղչեր լինում են նաև այլ խանութներում, բայց դրանք մշտական զեղչեր չեն։ Հնարավոր դա 1-2 օր տևի, ինչ-որ հատուկ ապրանքների վրա լինեն, չէ՞ զեղչերը։ Իսկ մեր ընկերությունը մեզ մշտական զեղչ է տալիս։ Բացի այն, որ տարբեր ժամանակահատվածներում ապրանքների վրա հատուկ զեղչեր են լինում, նաև մենք մշտական ունենում ենք 20-ից 26% զեղչ։ Ընթացքում շատ ակցիաներ, թե գումարի տեսքով, թե նվերների տեսքով։ Մի խոսքով, որպես հաճախորդ մենք արդեն շահում ենք առաջին ձեռք բերելով ապրանքը անմիջապես արտադրողից, մենք ընդհանրապես ապրանքի գնի համար ենք վճարում եւ այդ ապրանքը մեզ հասցնելու։ Իսկ այլ խանութներից գնած ապրանքի համար եւ ապրանքի գնի համար եւ միջնորդների եկամուտների համար եւ ամեն մեկի ճանապարհի համար, ամեն մեկի ծախսերի համար, այդ մարդկանց խանութի վարձի համար, առաքիչի համար, աշխատողի համար, այդ ամեն ինչի համար մենք գումարներ ենք վճարում, որտեղ այդ ապրանքի մեջ մտնում այդ բոլոր ծախսերը։ Չէ՞ որ այդ մարդիկ ծախս են անում, որ այդ ապրանքը մեզ հասցնեն, իսկ մենք ենք դա վճարելու։ Դա մտնում է տվյալ ապրանքի գնի մեջ։ Եվ հետո այդ մարդն պետք է իր օգուտն էլ ավելացնի դրա վրա, իր եկամուտն էլ իր շահույթը, չէ, ավելացնի։ Մենք մի քանի անգամ թանկ ենք գնում այդ ապրանքը։ Իսկ եթե մենք անմիջապես արտադրողից ենք ձեռք բերում, ապա բնականաբար պարզ է, չէ, որ կարող ենք ավելի մատչելի ձեռք բերել ու ավելի բարձր որակով։ Հիմա սա օգտվողի շահն էր։ Առաջին տարբերակը, որը բոլորին ձեռնտու է, անկախ ամեն ինչից, անկախ տարիքից, ել եմ ասում, անկախ ընտանեկան կարգավիճակից, որովհետև պրոդուկտը, որը արտադրում է Faberlic ընկերությունը, շատ բազմազան է, տեսականին, տան բոլոր անդամների համար։ Նորածին, բալիկից, մինչև տատիկներ ու պապիկներ այս ընկերությունից կարող են օգտվել։ Բոլոր տնային տնտեսուհիները առավել եւս, ինչու, որովհետև տան մաքրությունը տնային տնտեսուհիների ուսերին է, այսպես ասած, չէ, եւ նրանք իրենց շահավետ տնտեսական գնումները կարող են կատարել։ Մանկական բաժին, ամուսինների, տղամարդկանց համար մի խոսքով տեսականին շատ մեծ է։ Սա օգտվողի տարբերակը։ Երկրորդ տարբերակը դա վաճառքն է։ Օրինակ, ես անձամբ վաճառել չեմ կարող, չեմ սիրում, միգուցե կարող եմ, բայց ուղղակի չեմ սիրում կամ ուղղակի հասկանում եմ, որ դրանից մեծ չի եկամուտը, դրա համար եմ այսպես արտահայտվում, ասում եմ չեմ սիրում։ Միգուցե եթե այստեղ շահը մեծ լիներ, սիրեի, բայց կան մարդիկ, ովքեր սիրում են վաճառքով զբաղվել, իրենց հաճելի է վերցնել կատալոգը, ահա ես ունեմ կատալոգը, սա մեր այս պահին գործող կատալոգն է, թերթել, ցույց տալ իրենց ծանոթներին, միասին ընտրել ինչ-որ ապրանքներ, գնումներ անել, սա մեր խանութն է։ Կատալոգ ասվածը դա մեր խանութն է, իհարկե այստեղ ոչ բոլոր ապրանքներն են, որովհետև իրականում ողջ տեսական ընկերության կայքում է գտնվում, բայց ամեն դեպքում սա մեր ձեռքին որպես աշխատանքային գործիք, հատկապես վաճառքարողների համար, դա հանդիսանում իրենց աշխատանքային գործիքը։ Եվ ներքին գնի եւ կատալոգային գնի մեջ կան տարբերություններ։ Այն մարդիկ, ովքեր ունեն անձնական կաբինետներ, դուք ովքեր նորեկներ եք կամ ընդհանրապես ովքեր ունեն անձնական կաբինետ, տեսնում են, չէ՞, որ այնտեղ կա կատալոգի արժեք եւ կա ներքին պահեստի արժեքը։ Ահա գնում են ներքին արժեքով եւ վաճառում կատալոգի գնում։ Ներքին այդ գնային տարբերությունը լինում է վաճառողի օգուտը։ Բնականաբար սա ավելի շատ նման է այն, որ մենք սկզբում քննարկեցինք երկրորդ տեսակին, երբ ինչ որ դու քեզ գործ ես որոշում, փոքրիկ բիզնեսիկ, այսպես ասած, որտեղ դու կարող ես մի փոքր եկամուտ աշխատել, բայց որ այստեղ դու կարող ես շատ, ոչ, որովհետև այստեղ կա ռեսուրսի սահմանափակություն, այստեղ կա այս կատալոգը մարդկանց ցույց տալու սահմանափակություն, մարդկային ռեսուրսի սահմանափակություն, որովհետև դու եթե օրինակ ապրում ես գյուղում,
դու չես կարող, չէ, ինձ ապրանք վաճառել կամ դու չես կարող քաղաքում բնակվողին ցույց տալ դա, հետևաբար քո եկամուտ ինչ որ մի հատ սահման, էլի պատալոգ կունենա, դրանից ավել դու չես կարող աճել։ Բայց ընկերությունը բացի այս երկու տարբերակից ունի նաև երրորդ տարբերակը, որը հրաշալի տարբերակ է բոլորի համար։ Այստեղ ուշադիր ինձ լսեք, որովհետև այս աշխատանքը, որը մեզ ընկերությունը առաջարկում է, մենք մեր ամբողջ կյանքում անվճար անում ենք, անվճար, բայց մենք հիմա հնարավորություն ունենք այդ աշխատանքին ավելի պրոֆեսիոնալ մոտեցում ցույց տանք, սովորենք հմտանանք եւ մեծ գումարներ աշխատենք։ Մեծ ինչքան պատկերացնեք, այնքան մեծ։ Հիմա ասեմ ինչի մասին է խոսքը։ Տեսեք, ուրեմն ընկերությունը ունի նպատակ։ Ընկերության նպատակն է իր ապրանքատեսականին շատ մարդկանց ապրանքատեսականու մասին ինֆորմացիա տա շատ մարդկանց։ Եվ յուրաքանչյուրն էլ, ճիշտ ոչ թե յուրաքանչյուրը, այդ խելացի բիզնեսմեններն, ովքեր սկսել են ցանցային բիզնեսով զբաղվել, իրենք հասկացել են, որ ամենալավ ինֆորմացիան տալիս է այն մարդը, ով հավանում է այդ պրոդուկտը, ով օգտվում է այդ պրոդուկտից, դա ամենակենդանի գովազդն է, ամենալավ տարածվող ինֆորմացիան է։ Եվ ինչ է մտածել։ Մտածել է գտնել մի փոխշահավետ տարբերակ, որը ձեռնտու կլինի եւ օգտվողին եւ իրեն։ Արդյունքում հետեւյալ առաջարկն է անում մեզ ընկերությունը։ Եթե մենք օգտվենք իր պրոդուկտից, հավանենք իր պրոդուկտը եւ այդ մասին պատմենք այլ մարդկանց, նա մեզ պատրաստ է վճարել։ Եթե մենք այլ մարդկանց ում կպատմենք, ովքեր նույնպես կօգտվեն, նրանց նույնպես սովորացնենք անել նույնը եւ ավելի շատ շրջանառություն կազմակերպենք ընկերության համար, ապա նա մեզ ավելի շատ կվճարի։ Եվ եթե այդ մարդկանց էլ նույնը սովորացնենք, նրանց նույնպես կվճարի։ Ինչ է ստացվում։ Տեսեք։ Երեք կողմանի շահավետ համագործակցություն է ստացվում։ Նախ առաջին, երբ մենք օգտվում ենք, իհարկե այստեղ պայմանը պետք է լինի հետևյալը, որ ընկերությունը պետք է որակով ապրանք արտադրի, որովհետև եթե ես մեկ անգամ գնեմ եւ ինձ չգոհացնի տվյալ ընկերության պրոդուկտը, կամ տեսականի շատ քիչ լինի, որովհետև դու այստեղ մշտական հաճախորդ պետք է լինես եկամուտ ստանալու համար, օրինակ մի տեսակ ապրանք արտադրի տվյալ ընկերությունը ինձ ձեռք չի տա, որովհետև ես չեմ կարող անընդհատ նույն ապրանքից գնել, հատկապես եթե դա սպառվող ապրանք չի։ Խելացի ընկերությունները, ինչպիսին մեր ընկերությունն է, ինչ է անում, արտադրում է այնպիսի ապրանք, որը մեզ պետք է բոլորիս, որը ունի բարձր որակ եւ սպառվող ապրանք է։ Այսա շատ կարևոր հանգամանք է մեր ընկերության համար, որովհետեւ այստեղի ապրանքների մեծ մասը սպառվող են։ Օրինակ վիտամիններ, օրինակ մաքրող միջոցներ, օրինակ շամպույն, օճառ, ատամի մածուկ, որը դու ամեն ամիս գնում ես, չէ՞։ Դու ամեն ամիս ամանի հեղուկ ես գնում, ատամի մածուկ ես գնում եւ դա վերջանում է։ Եթե դու մի բան հավանում ես, դու կարող ես մշտապես դրանից օգտվել։ Եթե չհավանես, չես օգտվի։ Եթե հավանես եւ հրավիրես այլ մարդկանց նույնպես օգտվելու, ապա այստեղ շահեց ընկերությունը շահեց, որովհետեւ իր շրջանառությունը մեծացավ։ Հաճախորդը շահեց, որովհետև ինքը դարձավ շահավետ գնորդ եւ նվերներից ու զեղչերից օգտվեց եւ այն մարդը, ով համագործակցեց ընկերության հետ, ստացավ տոկոս իր կատարած աշխատանքի դիմաց։ Երեխեք, ես ձեր գրածները հիմա չեմ կարդում, ինձ կներեք, եթե ինչ-որ կարևոր բան եք հարց կա, վերջում կտաք, լավ։ Հիմա տեսեք, ինչա ստացվում։ Ստացվում է հետևյալը, որ մենք այն աշխատանքը, որը միշտ անում ենք անվճար, օրինակ, ես միշտ տարբեր օրինակներ կարող եմ բերել, դուք ինքներդ էլ դա կարող եք փաստել, ինչ է լինում, երբ դուք օրինակ նայում եք մի ֆիլմ եւ խորհուրդ եք տալիս այդ ֆիլմը նայել ձեր ընկերներին, հավանել եք շատ, չէ՞, պատմում եք, հետո լսի, գիտես ինչ լավ կինո եմ նայել, դու էլ անպայման նայիր, ահա Սիլկան եւ այլն, կամ չգիտեմ, լսի, գիրք եմ կարդացել, շատ լավ գիրք, այսինչ գրադարանում վաճառում են, կարող ես գնալ գնել, մեկ ուրիշը լսի, գիտես, նոր սրճարան է մեզ մոտ բացվել, այնպեսի համով պիցցա են տալիս, դու էլ գնա եւ այսպես շատ լավ մատնահարդար ունեմ, տեսի մատեր ինչքան սիրուն է սարքել, դու էլ կարող ես գնալ ու այսպես լիքը, հայ, շատ լավ ատամնաբուժի տեղ գիտեմ, շատ լավ դասատուի տեղ գիտեմ, կարող ես երեխայդ իր մոտ անել պարապելու եւ այսպես շարունակ։ Այսինքն ինչա ստացվում, մենք մեր ամբողջ կյանքում լիքը խորհուրդներ ենք տալիս, բայց երբեք չենք մտածում, որ
դրանով մենք օգուտ ենք տալիս տվյալ բիզնեսի տիրոջը, օրինակ եթե մենք մատնահարդարի մասին պատմում ենք, ապա նա ունենալու նոր հաճախորդ մեր միջոցով մենք նրան օգուտ տվեցինք։ Օգուտ տվեցինք նաև այն մարդունով գնաց եւ օգտվեց իսկապես լավ մասնագետի ծառայությունից, նա նույնպես օգտվեց, փորձված մարդու մոտ գնաց, չէ՞։ Եվ ինչա ստացվում արդյունքում, եթե մինչ այս մենք դա արել ենք անվճար, հիմա ունենք հնարավորություն դա անելու եւ վարձատրվելու։ Եվ ինչն է լավ, այդ շրջանառությունը մենք կարող ենք կազմակերպել աշխարհի 40-ից ավել երկրներում։ Եվ ոչ միայն մենք կարող ենք ինֆորմացիա տալ, կարող ենք սովորեցնել այլ մարդկանց անելու նույնը, եւ մենք վարձատրվենք, եւ նրանք վարձատրվեն, որովհետեւ ընկերությունը շատ շռայլ է նաեւ այն մարդկանց համար, նկատմամբ, ովքեր օգնում են ուրիշներին առաջ գնալ, եւ ընկերությունը պատրաստ է բոնուսների տեսքով պարգևավճարներ տրամադրել բոլոր հավատարիմ եւ սրտացավ եւ նպատակասլաց մարդկանց, ովքեր անընդհատ առաջ են գնում ու մեծ շրջանառություն են կազմակերպում։ Հիմա տեսեք, ինչ իրենից ներկայացրեց ցանցային բիզնեսը։ Ստացվում է, մենք ընդհանրապես 3 գործողություն պետք է անենք, որը բոլորովին բարդ չէ։ Մենք պետք է օգտվենք ընկերության պրոդուկտից, որը վստահ եմ յուրաքանչյուրը կարող է անել։ Մենք պետք է խորհուրդ տանք, հրավիրենք այլ մարդկանց նրանց սովորեցնենք այդ մասին եւ օգնենք, որպեսզի իրենք նույնպես անեն այն, ինչ մենք ենք անում, այսինքն գնումներ կատարեն եւ հրավիրեն ելի նոր մարդկանց։ Ոչ ներդրում կատարեցինք, ոչ տանից դուրս եկանք, որովհետեւ այդ ամենը մենք կազմակերպում ենք հեռախոսով։ Այդ ամենի համար մեզ պետք է ընդամենը հեռախոս, ինտերնետ եւ ցանկություն, ուրիշ ոչ մի բան։ Եվ մենք կունենանք սեփական բիզնես, ինչպես ես այսօր ունեմ։ Ինչպես ես սկսեցի այդ կետից, եթե չկար ներդրում, ես պատրաստ էի ստեղծել ինձ համար մեր աճող եկամուտներ ու ես դա արեցի։ Եվ հիմա ես կարող եմ դա օգնել ու սովորեցնել, անեն այն մարդիկ, այն կանայք եւ աղջիկները, ովքեր ուզում են լինել այն երրորդ եւ չորրորդ կետերում, այլ ոչ թե ամբողջ կյանքում մի որոշակի ստաբիլ աշխատավարձի վրա մնալ, այսպես ասած, հա, որովհետեւ եթե մենք ընտրում ենք առաջ երկու տարբերակը, մենք ունենք ստաբիլ, բայց փոքր եկամուտ։ Եթե մենք ընտրում ենք բիզնեսի տարբերակը, եթե մենք ընտրում ենք ցանցային բիզնես, ապա մեզ առանց ներդրումների ունենում ենք աճող եկամուտներ 0 կետից, մենք բարձրանում ենք աստիճաններով վեր։ Ինչքան ցանկանանք, այստեղ սահման չկա։ Դուք կարող եք վաստակել այնքան, ինչքան ձեր մտքով անցնում է։ Որովհետև մարդկային ռեսուրսը չի սպառվում, մեթոդները օր-օրից նոր մեթոդներ են ի հայտ գալիս աշխատանքի, պարզապես պետք է լինել հետաքրքրասեր, աշխատել ու գնալ առաջ։ Այդպիսի կանայք շատ կան։ Ես պետք է մի մեջբերում անպայման անեմ, օրերս առաջ ամսի 25-ին մենք ունեցանք միջազգային ֆորում ընկերության կողմից, քանի որ միջոցառումը պետք է լիներ Մոսկվայում, բայց ցավոք սիրտի այս վիրուսային իրավիճակում, հա, հնարավոր չէր դա անցկացնել, ճանապարհները փակ են, հա, երկրներից մարդկանց այդ գնալ գալու հարցը բարդ էր եւ դա կազմակերպվեց ուղիղ եթերով եւ անցյալ տարվա արդյունքները ասեցին, ներկայացրեցին, շատ ուրախ էի, շատ հպարտ էի, որ մեր երկիրը նույնպես ներկայացվեց պատվով, չնայած լինելով փոքրիկ, այնուամենայնիվ մենք ունեցանք նաև հայաստանյան ներկայացուցիչներ, ինչի համար շատ ուրախ եմ։ Մի քիչ ցավում եմ, որ ես Ռուսաստանի կազմի մեջ էի, չնայած այն, որ իմ բիզնեսը Հայաստանում է գրանցված, ես Հայաստանում եմ, հա, հարկատու, այսպես ասած, իմ հարկերը գնում է Հայաստանին, այնուամենայնիվ իմ սկլադը Ռուսաստանի վրա էր եւ ես Ռուսաստանի կազմի մեջ էի, բայց մեր հայ աղջիկները, հայ կանայք, մայրիկները շատ ուրախ էի, որ նրանք կային եւ Հայաստանի անունը հնչեց։ Իհարկե կային կարծիքներ, մեր աղջիկները նեղվել էին, որ մեր հակառակորդ հայ երկիրը շատ մեծ ցուցանիշներով ներկայացավ։ Կարծում եմ շատերի մոտ, որովհետև արդեն այդպիսի արձագանքներ ես ստացել եմ իմ թիմից, ինչու էր այդպես, ինչու մեր կանայք չեն աշխատում, նրանք անուն են դնում այս աշխատանքին, բայց արի ուտես, որ նրանք ֆինանսապես ավելի վատ վիճակում են, իսկ այն հակառակորդները, ովքեր
մասին մենք ճակերտավոր ձևով ենք արտահայտվում, նրանք ինչքան մեծ ցուցանիշներ են ցույց տալիս, ինչու է դա այդպես։ Իհարկե ես իմ աղջիկներին ասացի, եկեք մենք հակառակը ցույց տանք, եկեք մենք աշխատենք եւ հաջորդ տարի Հայաստանի թիվը մարդկանց էլ ավելի շատ լինի, բնականաբար այդպես է լինելու է։ Ես վստահ եմ, որ հաջորդ տարվա արդյունքներում մենք շատ հայ ազգանուններ ենք լսելու ու ուրախանալու ենք, պարտանալու ենք, որ մենք առաջ ենք գնում, որ մեր հայ կանայք, հայ մայրիկները նույնպես կարող են ու շատ ավելին կարող են։ Ես վստահ եմ, որ շատ ավելին կարող են։ Պարզապես մեզ մոտ մի փոքր ինքնավստահության պակասն է, մեր հայ կանանց թվում է, թե սա ուղղակի զբաղմունք է, որոշ մարդիկ ուղղակի իրանց չեն վստահում, մտածում են, որ իրենք չեն կարող, իրենք արժանի չեն դրան, հաճախ լինում է, երբ ես մարդկանց ասում եմ, այսքան գումար կարող ես աշխատել, օրինակ հենց միլիոնի անուն են լսում, մարդիկ վախենում են, օй դա մեզ համար չի, իրական ինչու մեզ համար չի, հենց մեզ համար է, եթե մեզ համար չի, ապա ում համար է, ինչի պետք է մեզ համար չլինի։ Շատ ուրախ եմ, այո, դուք էլ եք լինելու այդտեղ։ Հիմա ուզում եմ շնորհավորենք եւ տեսնենք այն աղջիկներին, այն կանանց ու մայրիկներին, ովքեր ունեն առաջընթաց, ովքեր առաջին քայլերն են կատարել, ովքեր արդեն առաջ են շարժվում եւ նրանք կարող են, դուք բոլորդ կարող եք հաջորդ տարվա ամփոփման ժամանակ լինել այդ անունների մեջ եւ Հայաստանը շատ ավելի շատ հնչի, շատ հավեսս գալիս այն պահը, երբ ասում է Արմենիա, իսկապես շատ հավես է այդ պահը, վստահ եմ լինելու է դա, մեր դրոշը կծածանվի, եթե արդեն պանդեմիա չլինի, դա լինելու է մեծ բեմերում, այնպես որ աղջիկներ իրականում սա այնքան էլ հասարակ աշխատանք չէ եւ երբ մարդիկ ամաչում են կամ չգիտեմ ինչ են մտածում, իրոք հիմա չեմ պատկերացնում ինչ են մտածում, չնայած լավ հասկանում եմ, որ դա ուղղակի ինֆորմացիայի պակասն է, մարդկանց թվում է, թե սա միայն վաճառք է, ինչպես արդեն նշեցի, վաճառքը դա մի տարբերակն է համագործակցության։ Ճիշտ է, վաճառքով բեմ չես բարձրանա, վաճառքով եվրոներ, բոնուսների տեսքով չես ստանա, բայց եթե բիզնես զարգացնես, քո եվրոները կշատանան, քո ամեն ստատուսի հետ դու անդադ ստատուսներ կբացես եւ քո ստատուսների հետ քո եկամուտները եւ քո բոնուսները անընդհատ կավելանան ու դու քո բոլոր նպատակներին կհասնես։ Այս նախագծում աղջիկներ հրաշալի նպատակներ են իրականանում։ Մենք այս շաբաթ անցած շաբաթ մենք երկու հրաշալի նորություն իմացանք բնակարան ձեռք բերելու, մեր Նաիրա Ասատրյանը իր համար նոր բնակարան ձեռք բերեց, Անի Հովանեսյանը բնակարան ձեռք բերեց, շատերը արդեն ունեն այս նախագծի շնորհիվ մեքենաներ, բնակարաններ, ճանապարհորդում են, շատ ուրախ է, երբ այսօր իմ նաստավնիկը իր հանգստյան վայրից, որտեղ գնացել են հանգստանալու, նաև մի փոքր մեզ հետ կիսվեց, նաև աշխատում են տեղից, այսինքն այստեղ դու չունես ոչ ղեկավար, այստեղ դու ազատ ես, այստեղ դու վայելում ես թե կյանքը, թե քո երեխաների ու քո ընտանիքի համար բարեկեցիկ կյանք է ստեղծում։ Այնպես որ ինչ ենք անում, չենք լսում ոչ մի բացասական կարծիք, չենք ականջ դնում ոչ մի տեսակ մարդկանց, ովքեր սիրում են բամբասել, ովքեր սիրում են քնել, ովքեր ալարկոտ են, այլ գնում ենք առաջ, փոխելով մեր վերաբերմունքը կյանքի նկատմամբ, մեր անձնական եսի նկատմամբ ու կառուցում ենք մեզ համար այն կյանքը, որի մասին երազել ենք։ Պետք է սկսենք երազել, որովհետև այս նախագծում երազանքները իրականանում են։ Հիմա մեկ վայրկյան ես գտնեմ մեր գեղեցկուհիներին, ովքեր ունեն նոր ստատուսներ։ Շուտով դա էլ կլինի։ Քույրիկս, այո, ես էլ եմ սպասում։ Так, այս նախագիծը ամեն տեսակ նպատակ իրականացնում է։ Հիմա ես կպտտեմ վակրի գլուխը, Так, մեկ վայրկյան մնում է, ոյ, ես ինչ արեցի, կարողանամ պտտել, ոչինչ, որ կորցրել եմ, ինչ-որ բան, չէ, լավ գտա, մեսենջերս էր խանգարում, ոյ, ահա, իմ էկրանը արդեն պետք է երևա, բայց ոնց որ որակը մի քիչ այն չի, մենք այսօր կշնորհավորենք 07 կատալոգի նոր ստատուսները,
Այսպես ոնց որ ավելի լավ է, չէ՞։ Եվ այսպես։ Առաջինը մեզ մոտ եղավ Մերի Շահնազարյանը Արարատ քաղաքից 3% խորհրդատու։ Մերին իր առաջին կատալոգով առաջին ստատուսը ունի, ինչի համար շնորհավորում եմ, շատ ուրախ եմ մեր ջան քեզ համար։ Դու իմ թիմում նոր բացահայտում ես։ Վստահ եմ մենք դեռ շատ մեծ ստատուսներ ենք բացելու միասին, շատ ուրախ եմ քեզ համար, որ դու իմ թիմում ես։ Իսկապես շնորհավորում եմ քեզ եւ մաղթում, որ ամեն կատալոգ նոր ստատուսներով գնաս առաջ, ինչու՞ չէ, նաև զույգ գնացինք առաջ։ Մեր մյուս գեղեցկուհին է Մամոյան Գայանեն Ֆրանսիայից լիդեր ստատուսում, շնորհավորում եմ Գայանե ջան։ Գիտեմ, որ այս կատալոգ մեր Ֆրանսիայի գեղեցկուհիները հրաշալի արդյունք են ցույց տվել, կեցեք դուք։ Ահա եւ մեր միջազգային բիզնեսի առավելությունը, որ մենք կարող ենք աշխատել աշխարհի տարբեր երկրներում գտնվող խելացի աշխատասեր կանանց հետ եւ ստեղծել հրաշալի թիմ։ Գայանե ջան, շնորհավորում եմ։ Մաղթում նոր ստատուսներ, սա արդեն բավականին լուրջ աստիճան է, ես կարող եմ ասել լիդերի ստատուսում մենք բավականին մեծ դժվարություններ հաղթահարում ենք եւ արդեն ավելի լավ ենք պատկերացնում բիզնեսը։ Եվ ահա մեր մյուս լիդերն է Միրզոյան Նաիրան, Նարջան, շնորհավորում եմ քեզ Ֆրանսիայից։ Առաջին իսկ օրվանից Նաիրան առանձնացել է իր տեսակով, շատ սիրում եմ քեզ Նաիրա ջան, կեցես դու։ Շարունակական եւ նոր ստատուսներ եմ մաղթում։ Մյուս գեղեցկուհին է Մելոյան Էդիտան, Երևան քաղաքից 6% ավագ խորհրդատու։ Շնորհավորում եմ Էդիտա ջան, ուրախությունից արդեն չեմ կարողանում ճիշտ ասել։ Հրաշալի է, ուրախ եմ շատ, շնորհավոր եւս մեկ անգամ։ Մյուսը մեզ մոտ Մամոյան Զարինան է Ֆրանսիայից 6% ավագ խորհրդատու։ Շնորհավոր Զարինա ջան, կեցես դու նոր ստատուսներ քեզ։ Կարծում եմ միանգամից 2 ստատուս է բացել Զարինան, այդպես եմ մտածում։ Կարծում եմ ճիշտ եմ, չէ՞։ Ահա նրանց նաստավնիկ աղուն այստեղ է։ Եվ այսպես, մեր մյուս ավագ խորհրդատուն է Սարգսյան Լիանան Երևան քաղաքից, ինչպես հասկացա, մայրիկ հրաշք բալիկի հետ, շնորհավորում եմ, միշտ առաջ։ Հիմա իմ բալիկը չի խանգարելու, չէ՞ ինձ։ Եվ այսպես, Գևորգյան Սերինեն է հաջորդը, ավագ խորհրդատու 6% Մասիս քաղաքից, շնորհավորում եմ երիտասարդ գեղեցկուհի։ Չէ, իրան չկա, լսուս ես մնում չես խանգարում։ Ինձ հետ օգնական է եկել կամ խանգարող, չգիտեմ որ մեկն է։ Так, իմ չարաճճին։ Մյուսը մեզ մոտ ավագ խորհրդատու է Ավդոյան Աննան Ֆրանսիայից, նորից Ֆրանսիա։ Շնորհավորում եմ Աննա ջան, ավագ խորհրդատու։ Լսուս էլի կյանքս։ Բալիկ։ Դες ինձ սիրում բալիկի հետ մամանա, ահա։ Ջալիլյան Լիաննա Ֆրանսիայից եւս մեկ անգամ մայրիկ իր գեղեցիկ աղջկա հետ 6% ավագ խորհրդատու, շնորհավոր Լիաննա ջան։ Ֆրանսիան այս անգամ առաջին դիրքերում է, ահա նորից Ֆրանսիան, Մամոյան Գալինան 6% ավագ խորհրդատու, գեղեցկուհի, ինչ հավես ժպիտ ունես, կեցեք դուք, շնորհավորում եմ ձեզ։ Ուրա Ֆրանսիա առաջ, հա։ Ահա եւ Երևանից մեր աստղը, Ղարոյան Անահիտ։ Անահիտի մասին չեմ կարող ուղղակի շատ չխոսել, որովհետև իսկապես խոսքեր չունեմ ասելու կամ շատ ունեմ ասելու, լիդեր հրաշալի արդյունքներ ցույց տվեց Անահիտը, Անջան դու կրակ ես, շատ ուրախ եմ, որ դու մեր նախագծում ես, միանգամից հասկացել ես գործի իմաստը, քո էներգիան սերը դրել ես այս գործի մեջ ու անհնար է, որ դա լուրջ արդյունքներ չտա քեզ համար։ Ես վստահ եմ, որ դու շատ շուտ ես տնօրեն դառնալու։ Հնարավոր է մեր նախագծում իմ թիմում ամենակարճ արդյունքը դու ցույց տաս տնօրենի ստատուսում, չգիտեմ, այդպիսի զգացողություն ունեմ։ Հույսով եմ աշխատանքի գնալը քեզ չի խանգարելու։
Մենակ այդտեղ մի քիչ մտավախություն ունեմ։ Եվ այսպես մեր մյուս գործընկերուհին է Ավետիսյան Գոհարը Արցախից, ավագ խորհրդատու 6%։ Հրաշալի է, շնորհավորում եմ Գոհար ջան։ Մաղթում եմ քեզ նոր ստատուսներ ու նոր հաջողություններ, ուրախ եմ, որ Արցախից նույնպես ունենք նոր ստատուսներ։ Մյուսը Սարգսյան Անահիտն է, Էջմիածին քաղաքից, ավագ խորհրդատու 6%, շնորհավոր Անահիտ ջան։ Մյուսը Եղեկյան Արմին է, Վրաստանից, ավագ խորհրդատու 6%, շնորհավոր Արմինե ջան, ահա եւ Վրաստան ունենք, շատ հաճելի է, գեցեք։ Մյուսը Սարգսյան Աննան է, Նովոսկոլնիկ քաղաքից, երեխեք անծանոթ քաղաք էր ինձ համար, շնորհավորում եմ Աննա ջան, դու արդեն առաջին ստատուսդ ունես, սա առաջին քայլն է բիզնեսում, վստահ եմ շարունակական քայլեր են լինելու։ Էլյան, մեր ակտիվը, Սելյան Էլա, Կալուգա քաղաքից 6%, ավագ խորհրդատու Կեցելան, իր թիմով, շնորհավորում եմ էլ ջան, այսպես միշտ ակտիվ ու դրական շարունակես քո բիզնեսի զարգացման գործը ու վստահ եմ նոր ստատուսներ են քեզ սպասվելու։ Թորոսյան Նայիրան, Կալուգա 3% խորհրդատու։ Ուրա, ուրա, Կալուգայում արդեն նույնպես բիզնեսը մեր զարգանում է, շնորհավորում եմ։ Հարությունյան Սաթենիկը նոր Երզնկայից 3%, խորհրդատու, մեր սիրունիկ, ես ինչ լավն ես, շնորհավորում եմ քեզ։ Սիրունա։ Հա։ Շնորհավոր կեցես, նոր ստատուսներ քեզ։ Մյուսը Սարգսյան Լիլիթն է, Կալուգայից 6%, ավագ խորհրդատու։ Լիլիթ ջան, քեզ եւս նոր ստատուսներ եմ մաղթում, իդեպ մենք ունենք որ միանգամից 2 ստատուս են բացել, ինչպես նաև Լիլիթը, ուրախ եմ այդ առիթով, ահա և մեր մյուս ակտիվը Խաչատրյան Տաթևը Կալուգայից 6%, ավագ խորհրդատու, Տաճան կեցես, քեզ նույնպես շնորհավորում եմ և հույսով եմ այս կատարելք նոր ստատուս, և դու և Էլյան և Ալան, պետքա բոլորդ նոր ստատուսներ բացեք։ Մեր մյուս գեղեցկուհին է Ասլանյան Միլենան, Կալուգայից 6%, ավագ խորհրդատու։ Միլեն ջան, շնորհավորում եմ քեզ նույնպես, դու նույնպես շատ ակտիվ աշխատում ես, ինչի համար շատ ուրախ եմ, շնորհավորում եմ բոլորիդ։ Եվ այսպես Բարոյան Հասմիկը Արագածոտնի մարզից, ավագ խորհրդատու 6%, Հաս ջան, շնորհավորում եմ քեզ նույնպես։ Ապրեք դուք, երեխեք, այսպես ակտիվ քայլերով գնալու ենք առաջ։ Գուջոյան Լիդան, Վրաստանից 3% խորհրդատու։ Ահա, Փուջուր բալիկի հետ աշխատում է մեր Լիդան։ Հա, բալիկը լավն է։ Ահա, իմ աղջիկը հավանես Լիդայի բալիկին։ Լիդա ջան, շնորհավորում եմ, Վրաստան դեպի առաջ։ Մյուս գեղեցկուհի Նազարյան Արմինեն է, Մանչեգորսկ, դա, ինչ լավ է, 3% խորհրդատու, ուրախ եմ Արմին ջան, մենք պետք է նոր ստատուսներ բացենք և այստեղ նույնպես զարգացնենք բիզնես, ուրախ եմ, որ ինձ մեր քաղաքից նոր գործընկերուհի է միացել, շատ ուրախ եմ այդ առիթով։ Մյուսը Քրիստինե Այվազյանն է, Արարատից 3% խորհրդատու։ Շատ ուրախ եմ, Քրիստինե ջան, կեցես դու նոր ստատուս, սպասում ենք նոր ստատուսի այս կատալոգ։ Ես վստահ եմ, որ դու ունենալու ես այս կատալոգ ևս նոր ստատուս։ Ոնց որ վերջացան մեր շնորհավորանքները, բոլորիդ մաղթում եմ մեծ հաջողություններ, աղջիկներ։ Ինձ համար շատ ուրախալի է, որ իմ թիմը համալրվում է նոր հրաշքներով, նոր խելացի, նոր աշխատասեր կանանցով, ովքեր ունեն նպատակներ։ Գիտեք ինչ, այս բիզնեսում միակ շարժիչ ուժը դա մեր նպատակն է։ Դա այն պատկերացումն է, որ մենք ունենք մեր կյանքի հանդեպ, այսինքն ինչպիսին ենք մենք տեսնում մեր կյանքը, ինչպիսին ենք ուզում, որ այն լինի։ Եթե դա լուսավոր է, եթե դա գեղեցիկ է, եթե մենք սիրում ենք լավ ապրել, ապա այս նախագծում մենք դրան հասնում ենք, որովհետև հարցը իհարկե չեմ ասում, որ միայն փողի մեջ է։
շատ բաներ կան, որ իրար հետ փոխկապակցված են, որոնցից կարևորագույններից մեկն էլ նաև գումարն է։ Այստեղ եւ գումար ենք աշխատում, եւ հրաշալի ընկերներ ենք ձեռք բերում, եւ անձնապես աճում ենք, եւ օգնում ենք մյուսներին։ Այսինքն տեսեք, այստեղ ինչքան հնարավորություն կա, որ մենք կարող ենք օգտագործել։ Ես ուղղակի շատ ուրախ եմ, որ այսօր շատ կանայք իմ թիմում գումար են աշխատում, որովհետև ես իրենց հրավիրել եմ այս բիզնես։ Երբ ինձ ասում են, վայ, նույն բանը ասում ես, այո, ես ասում եմ ու էլի եմ ասել, որովհետև այդ մարդիկ, ովքեր որ ունեն ցանկություն, ովքեր որ իրենց առաջընթացի մասով անհանգստանում են, իրանք տեսնում են այդ հնարավորությունը, իրենք սովորում են ու իրանք առաջ են շարժվում։ Ես ուրախանում եմ իմ թիմի ամեն մի նոր ձեռքբերումով, երբ օրինակ մեկը նոր հեռախոս է ձեռք բերում բիզնեսի շնորհիվ, դեպք շնորհավորում եմ այսօր այդպիսի դեպք ունեցանք, հա, իրենց տունն են գեղեցկացնում, իրենց կյանքում ինչ-որ մի հետաքրքիր իրադարձություններ են կարողանում կատարել։ Համարյա բալեսնիկ չսպասի։ Էնպես որ աղջիկներ ջան, եթե դուք ստանում եք այնպիսի կարծիքներ եք լսում, այնպիսի պատասխաններ եք ստանում, որ ձեզ դուր չի գալիս, ուղղակի շրջանցեք ու առաջանցեք, բնականաբար այս բիզնեսը բոլորի համար չէ։ Ավելի ճիշտ, բիզնեսը բոլորի համար է, բայց բոլորը բիզնեսի համար չեն, որովհետև կան մարդիկ, ովքեր ուրիշ տարբերակ են ընտրել իրենց համար, եւ դա նորմալ է, եւ դա ուղղակի հարգանքի արժանի ու անցնել առաջ։ Եթե մենք ունենք մեր նպատակը, մենք կգտնենք այնպիսի մարդկանց, ովքեր նույնպես ունեն նպատակներ, ովքեր չեն ուզում նույն տեղում մնան, այլ ուզում են առաջ գնան, չեն ուզում լինել միայն տնային տնտեսու ինչպես ես, հա։ Այսինքն միշտ ոնց ասեմ, վախեցել եմ, թե խուսափել եմ, թե չեմ պատկերացրել իմ դերը միայն տնային տնտեսու կարգավիճակում, հա, այսինքն երբ նայում եմ շուրջս այլ տնային տնտեսուհիների, այլ մայրիկների, ում հոգսը, գործը, առօրյան, հա, իրանք երբ հարցնում ես ոնց ես, իրանք ասում են, վայ, գիտես, ճաշս էսպես, տունս էնպես, երեխաներս տենց են, այսինքն իր միակ թեման հոգսերն է, գործերն է, դժվարություններն է, ու ես այդպեսին չեմ ուզեցել լինել երբեք, դրա համար քայլեր եմ ձեռնարկել ու արդյունքը ստացվել է։ Եթե մենք մի բան շատ ենք ուզում, մենք տարբերակներ գտնում ենք եւ այդպես ես գտել եմ այդպիսի տարբերակ, հիմա այդ տարբերակի մասին ձեզ եմ ասում, ձեզ եմ օգնում եւ դուք էլ վաղը այդ տարբերակի մասին ձեր հարազատներին եք ասելու, ձեր ծանոթներին, ինչու՞ չէ նաեւ անծանոթներին։ Էնպես որ իմ սիրելի թիմ, ձեզ իսկապես մեծ հաջողություններ եմ մաղթում, բոլորին հրավիրում եմ այս նախագիծ, բոլորին առաջարկում եմ ուսումնասիրել ավելի խորությամբ, հետո նոր կարծիք հայտնել։ Շատերը կան, ովքեր չեն պատկերացնում ինչի մասին է խոսքը, լսել են ընկերության անունը, բայց միայն անունը դեռ շատ քիչ է հասկանալու, թե ինչպիսի հնարավորություն է ստեղ կա։ Խորհուրդ եմ տալիս բացահայտել այդ հնարավորությունը, որոշ ժամանակ ուսումնասիրել, տեսնել ինչի մասին է խոսքը։ Եթե ունեք ցանկություն, եթե ունեք նպատակ, ապա իրականացրեք դա։ Հենց այս նախագծի շնորհիվ։ Եթե ունեք այլ տարբերակ, ապա ուրախ եմ ձեզ համար, կարող եք այլ տարբերակով իրականացնել, բայց եթե չունեք այլ տարբերակ, ապա սա հրաշալի տարբերակ է։ Հարցեր ունեք, սիրելի թիմակիցներ, հիմա կնայեմ ձեր մեկնաբանությունները, հիմա կարող եք ուղղել ձեր հարցերը, մի երկու հարցի կպատասխանենք եւ կգնանք մեր գործերով։ Այո, նորից շնորհավորում եմ եւ սպասում եմ նոր ձեռքբերումների եւ նոր ստատուսների։ Այստեղ հաջողությունները միանգամից չեն լինում, քայլ են լինում։ Երբեք չմտածեք, որ մեկ օրում դուք պետքա ինչ-որ sense լուրջ։ Кончились. Հո, ոյ մողջիկ։ Այդ ինչ ես անում։ Այլ մոտս։ Играю. Играешь։ Այլ մոտս։ Ինչ արած էի։ Եկավ, տեսեք ինչ արել։ Մաման, քանի որ քսվում էր, ինքներ, իր հերթին, տեսեք ինչ արել։ Էս չես արել։ Այսպես դիմացավ, մի քիչ էլ դիմացավ, միջև մաման արդեն պերծավ։ Բայց իրուն չես սկսել, լավ չես սկսել, ինձ նայ։
Լղել ես, ինչ ես արես, իրում չես կսել, գոնե կսելուց իրում կսի, հա։ Ոյ։ Դե ինչ ժողովուրդ գնացինք։ Ես գնամ տեսնեմ իմ աղջիկներն ինչ են ուզում։ Երևի ուտել են ուզում, հա։ Սոված ես։ Да. Դա։ Пока-пока. Պակա-պակա գնացինք։ Պակա-պակա։ Ну ладно. Չտեսա։